Սեպտեմբերի 21-ին 22-րդ անգամ նշեցինք անկախության տոնը։ Տարեդարձ, որ հնարավորություն է տալիս վերստին գնահատել եւ արժեվորել մեր ձեռքբերումները, հիշելու ոգեկոչել նրանց, ովքեր կանգնեցին երկրի ու ժողովրդի ապագայի պաշտպանության դիրքերում, գնահատել նրանց, ովքեր այսօր շարունակում են այդ սրբազան գործը։ Սեպտեմբերի 21-ին անկախության 22-րդ տարեդարձի կապակցությամբ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հրամանագրերով զինված ուժերի իրավապահ մարմինների մի խումբ զինծառայողներ, ինչպես եւ մի շարք այլ ներկայացուցիչներ պարգևատրվեցին պետական բարձրագույն պարգևներով։ Հանրապետության նախագահի հրամանագրերով բարձր պարգևների արժանացան նաեւ ոստիկանության մի խումբ ծառայողներ. Ոստիկանության մայոր Արամ Գյուրզադյանը, ոստիկանության փոխգնդապետներ Գուրգեն Աբրահամյանը եւ Արմեն Սիմոնյանը պարգևատրվեցին մարտական ծառայության համար մեդալով։ Ոստիկանության գնդապետ Արմեն Արաքելյանը եւ ոստիկանության ենթասպա Մհեր Գևորքյանը հասարակական կարգի գերազանց պահպանման համար մեդալով, իսկ ոստիկանության գնդապետ Ներսես Աթաբեկյանը Մովսես Խորենացու մեդալով։ Անկախության 22-րդ տարեդարձի կապակցությամբ, ինչպես եւ բնակչության շրջանում կանխարգելիչ աշխատանքներ կազմակերպելու, հանցավորության դեմ պայքարում ոստիկանության հետ համագործակցելու համար Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի եւ պաշտպանության նախարարի կողմից մի խումբ վետերաններ պարգևատրվեցին մեդալներով։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության դահլիճում տեղի ունեցած հանդիսավոր արարողության ժամանակ ոստիկան վետերաններին պարգևները հանձնեց վետերանների խորհրդի նախագահ Գրիգորի Աբովյանը։